Իրականում քաղաքի ներսում նմանատիպ ճանապարհային հանգույցների կառուցումը, մասնավորապես Կրկեսի հանգույցի կառուցումը, Հայրենիք կինոթատրոնի հրապարակի հանգույցի կառուցումը իրապես ցույց են տալիս մեր հետազոտությունները, որ բացի նրանից, որ մենք բավական տևական ժամանակով շատ կարևոր է հանգույցները փակենք պահելու և ինչ-որ շինարարություն ենք անելու, այն արդյունքը, որ ստանալու ենք այդ շինարարության հետևանքով, չի տալիս այն դրական էական էֆեկտները, որ կարողանանք ասել, որ տրամաբանություն կար այդտեղ։ Եվ ասեմ ավելին, այն լուծումները, որոնք որ առաջարկվում են, այդ գեղեցիկ հրապարակների էական ձևափոխման են բերում, և մասնավորապես օրինակ Հայրենիքի հրապարակը ամբողջապես դառնում է, այսպես ասած, ավտոստրադա, որը որ կարծում եմ քաղաքային միջավայրում ուղղակի սխալ բան է իրականացնելը, և մասնավորապես ձեր մատնանշած շրջանցիկ ճանապարհների վրա են կենտրոնանում, և այդ շրջանցիկ ճանապարհներով հիմնականում բոլոր մեր խնդիրները կարողանում ենք լուծել, իսկ քաղաքի ներսում արդեն նոր հանգույցներ կառուցելուն շատ ավելի զգուշավոր ենք մոտենում։ Համաձայն եմ, այդ ավտոստրադաները նաև մոտակա տների գներն են գցում, և ես քանի որ կողքտուն ունեմ, նաև անձնական հետաքրքրություն ունեմ, բայց այնտեղ ուրիշ խնդիր կա, պարոն Ավինյան, այնտեղ նախկինում խորհրդային միության ժամանակներից մի մեծ բան կա, առևտրի կենտրոն կա, և այդ առևտրի կենտրոնը չի աշխատում այդպես է, ես ենթադրում եմ ժամանակին ինչքան հետաքրքրվում եմ, այնտեղ մեծագույն պրոբլեմներից մեկն է, որ ընդհանրապես ավտոկանգառի տեղ չկա, դա նախկինում կառուցվել է մի փոքր այլ տրամաբանությամբ, բայց ինքը շատ հսկայական և գեղեցիկ տարածք է, որը ըստ էության այսօր քաղաքին և տնտեսությանը չի ծառայում, և այդ առումով ես կխնդրեի նաև մտածենք, թե այդտեղ չնայած շատ դժվար է, որովհետև ինքը համարյա մայթերի երկայնքով կառուցված է, և էլ եմ ասում մտածել ինչպես կարող է այնտեղ ավտոկայանատեղի լինել, իսկ հանգույցների առումով տեսեք այն հանգույցը, որ Միասնիկյան պողոտայից գալիս է, հասնում է մինչև Կրկես, ինքը իրականում տեխնիկապես շատ հարմար է, որովհետև ավտոմեքենաները առանց լուսացույցի երթևեկում են, բայց ամբողջ ճանապարհը առանց լուսացույցի անցնում են, թվում է թե արագ է, բայց հետո գալիս են մոտավորապես կինոյի տան դիմացից կամ երբեմն նույնիսկ ավելի, Խանջյան փողոցի պետք է ճանապարհին լուսացույցների տակ կարճ-կարճ կանգնեին, բայց գալիս են և շատ ավելի երկար ժամանակ, որովհետև հոսքը գալիս է, կուտակվում է Կրկեսի խաչմերուկում, հնարավոր չի լինում դա անել, բայց իհարկե այստեղ մենք պետք է աշխատենք այդ խելացի լուսացույցների ներդրումը էականորեն կօգնի, որովհետև այո, մենք օրինակ տեսեք, գիշերը մարդ երթևեկում է, ընդհանրապես բան չկա, ճանապարհին մեքենա չկա, բայց ասենք, եթե երկու րոպե է ծրագիրը տված, կամ րոպե ու կես, կամ կստիպված է ուղղակի կանգնել, այս այդ խելացի լուսացույցի նպատակն իմաստն է նա, որ ինքը վերլուծի, անհրաժեշտություն ինչքան է, որ ես մեքենան կանգնել լուսացույցի տակ, այսինքն նոր խելացի լուծումներով, արհեստական ինտելեկտի այդ թվում ներդրմամբ մենք շատ հարցեր կարող ենք լուծել, և ուրախ եմ, որ այդ ճանապարհով ընթանում ենք։ Հարգելի գործընկերներ, Երևանի հետ կապված մենք չզեկուցվող հարցերի փաթեթում ևս մեկ հարց ենք ընդունել, Երևանի էներգիա արդյունավետության ծրագրի երկրորդ փուլի վարկային համաձայնագիրը վերացնելու վերաբերյալ, և այդ ծրագրի շրջանակներում տրամադրվում է 25 միլիոն, թե ավելի շատ, հա, 25 միլիոն եվրո ֆինանսավորում, որի արդյունքներով այստեղ գնահատական վարկը 25 միլիոնա, բայց ծրագրի արժեքը 37 միլիոնա, այսինք համաֆինանսը 10 միլիոն է, մի հատ կառուցվածք կասեք, բան, պարոն վարչապետ, վարկը, մենք էական դրամաշնորային հատված ունենք, 10 միլիոնից մի փոքր ավելին է տեղ, Երևանի քաղաքապետան 2.2 միլիոն ինքն է ներդնում, և վարկն է, որը մոտավորապես 25 միլիոն է, և ընդհանուր առմամբ այս ծրագրով մենք կառուցում ենք
վերակառուցում հիմնանորոգում ենք 32 մանկապարտեզ եւ 6 պոլիկլինիկա եւ սա նույնպես այն մեր մանկապարտեզների եւ պոլիկլինիկաների հիմնանորոգման ծրագրի ուղիղ շարունակությունն է ծրագրի շրջանակներում նախատեսվում է հիմնանորոգել վերակառուցել հիմնանորոգել կամ վերակառուցել քանաքեր զեյթունի թիվ 16 Policlinica, վերակառուցում, Դավթաշենի թիվ 20 Policlinica, վերակառուցում, Սուրբ Աստվածամայր Policlinica, Շենգավիթ վարչական շրջանի, վերակառուցում, Սարիթախ Policlinica, վերակառուցում, Նորագավիթ Policlinica, վերակառուցում, ինչպես նաև մանկապարտեզներ, ընդհանուր թվով 32, Դավթաշենի համար 59 մանկապարտեզ, Էրեբունու համար 73, Նոր-Նորքի համար 120, Ավանի համար 56, Էրեբունու համար 75, Մալացիա Սեբաստիայի համար 78 մանկապարտեզ, Մալացիա Սեբաստիայի համար 83 մանկապարտեզ, Նոր-Նորքի համար 100 մանկապարտեզ, Նոր-Նորքի համար 101 102, 103, 108 մանկապարտեզներ, Շենգավիթի համար 129 մանկապարտեզ, Քարանաքեր Զեյթունի համար 157 մանկապարտեզ, Կենտրոնի համար 3 մանկապարտեզ, Մալացիա Սեբաստիայի համար 79 մանկապարտեզ, Աջափնյակի համար 46 մանկապարտեզ, Կենտրոնի համար 17 մանկապարտեզ, Մալացիա Սեբաստիայի համար 94 մանկապարտեզ, Մալացիա Սեբաստիայի համար 84 մանկապարտեզ, Աջափնյակի համար 45 մանկապարտեզ, Էրեբունու համար 72 մանկապարտեզ, Աջափնյակի համար 39 մանկապարտեզ, Աջափնյակի համար 40 մանկապարտեզ, Նոր-Նորքի համար 117 մանկապարտեզ, Շենգավիթի համար 133 մանկապարտեզ, Արաբկիրի համար 33 մանկապարտեզ, Մալացիա Սեբաստիայի համար 93 մանկապարտեզ, Նոր-Նորքի համար 118 մանկապարտեզ, Շենգավիթի միջև Նոր-Նորքի 118 մանկապարտեզները դրանք վերակառուցում էին, իսկ ահա 3 մանկապարտեզներ կառուցում տեղի ունենա, մասնավորապես Շենգավիթի համար 142, Էրեբունուի համար 67 եւ Շենգավիթի համար 128 մանկապարտեզներ։ Կարծում եմ շատ կարեւոր եւ ծավալուն ծրագիր է եւ իհարկե իրագործման փուլի այն պրոբլեմները, որ արձանագրել ենք միասին, այդ թվում կառավարության ուղղությամբ, քաղաքապետարանի ուղղությամբ պետք է շատ ուշադիր լինենք, իհարկե այստեղ ինստիտուցիոնալ կանոնակարգումները եւ երաշխիքների ձևավորումը շատ կարևոր է։ Խնդրեմ, պարոն Ավինյան, լրացնելու բան ունեք։ Ուղղակի ավելացնեմ, պարոն վարչապետ, որ միայն այս ցանկով չի սահմանափակվում իրականացվող ծրագրերը եւ մենք ունենք էլի մասնավորապես նոր կառուցվող մանկապարտեզ, օրինակ Ծարավ աղբյուրում ունենք վերակառուցվող հիմնանորոգվող մանկապարտեզներ, այսինքն սա ընդհանուր ցանկի մի մասն է եւ այս ծրագիրը էականորեն իհարկե մեր, այսպես ասած, մանկապարտեզների եւ պոլիկլինիկաների հիմնանորոգման մասով շատ մեծ հատված է ծրագրով իրականացվում եւ մենք վստահորեն կարողանալու ենք մեր տված խոստումները, որ բոլոր մանկապարտեզները, բոլոր պոլիկլինիկաները պետք է հիմնանորոգվեն, վստահորեն կարողանալու ենք իրագործել։ Պարոն Ավինյան, իսկ որ իրար հետ գնացինք մանկապարտեզներ, այցելություններ արեցինք, այդտեղ նորմալ է ամեն ինչ, ընդունվել է բոլորը, ժամկետների մեջ ենք։ Այո։ Իսկ հիմա կան որ շինարարության ընթացքի մեջ։ Շատերը։ Մոտավորապես տասնյակից ավելին։ Շատ լավ։ Նաև հարգելի գործընկերներ, ասեմ, որ Հանրային Ներդրումների Կոմիտեում առաջիկա մենք սպասում ենք մետրոյի Աջափնյակ կայարանի կառուցման շուրջ քննարկում, որից հետո հույս ունեմ, որ արդեն կգա կառավարության նիստ եւ արդեն իրատեսական է այս տարի մրցույթ հայտարարելը։ Այո, վարչապետ, մենք ունենք արդեն նախագիծը ամբողջական Աջափնյակ մետրոյի կայարանի, այս պայդրությամբ փորձաքննությունների փուլում է եւ փորձաքննությունները իրականացնելուց հետո, նաեւ համալիր փորձաքննությունն իրականացնելուց հետո, կարծում եմ մենք կարողանալու ենք ներդրումային
Ուսովեմ, հաջորդ կոմիտեին քննարկել ամբողջական նախագիծը եւ այս տարի նույնիսկ հույս ունեմ, որ կարողանալու ենք սկսել շինարարությունը եւ եթե այս տեմպերը կարողանանք պահպանել, վստահաբար 4 տարին, որի մասին խոսել ենք, կարողանալու ենք պահպանել 4 տարում մենք մետրոն կունենանք։ Շատ լավ։ Շատ լավ։ Դե ուրեմն առաջիկայում կքննարկենք եւ որոշումներ կկայացնենք։ Հարգելի գործընկերներ, այլ դիտարկումներ ունենք թեմայի վերաբերյալ։ Հիշեցնեմ, որ քննարկում էինք եւ ընդլայնեցինք քննարկումը համար 2 հարցի եւ հարցը այժմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է։